Սիրելի քույր, սիրելի եղբայր, մարգարեական մի աղոթք անենք, օրհնենք այս օրը։ Ասում եմ, միթե չգիտես կամ չես լսել, որ հավիտենական Աստված է Տերը, երկրի ծայրի ստեղծողը, նա չի հոգնիր եւ չի վաստակի, նրա հանճարը անքննելի է։ Նա է հոգնածին ուժ տվող եւ նա կարողություն չունեցողին զորություն է շատացնում։ Երիտասարդները կհոգնեն, կվաստակեն եւ ընտիրները թուլությունով կթուլանան, բայց Տիրոջը ապավինողները կնորոգվեն ուժով, թևերով վեր կսլանան, արծիվների պես կվազեն եւ չեն վաստակիլ, կգնան եւ չեն հոգնիլ։ Այսինքն հոգնում են, վաստակում են, թուլանում են, հիասթափվում են, տկարանում են, վախենում են նրանք, ովքեր Տիրոջը չեն ապավինում, բայց Տիրոջը ապավինողները կնորոգվեն ուժով, թևերով վեր կսլանան, արծիվների պես կվազեն եւ չեն վաստակիլ, կգնան եւ չեն հոգնիլ։ Փառք քեզ, Տեր։ Սիրելի հայր, փառք ու գոհություն քեզ, Սուրբ Աստված, Հիսուս ջան, քո անունով եւ Սուրբ Հոգու զորությունով օրհնում եմ ամեն մի լսողի, Տեր ջան, թող քո Սուրբ Հոգու զորությունը, թող քո Սուրբ Հոգու կրակի մկրտությունը, քո Սուրբ Հոգու շնորհքն ու փառքը, ներկայությունը գա տվյալ մարդու կյանքի մեջ, Տեր, ողորմելով ողորմա, օրհնա, հպվի, ներա ու գթա, Հիսուս։ Թող ամեն բժշկություն, Տեր, հենց հիմի հեռանա Հիսուսի անունով։ Թող ամեն ցավերն ու հիվանդությունները հեռանան հենց հիմա Հիսուս Քրիստոսի անունով եւ Սուրբ Հոգու զորությունով, Տեր։ Թող ամեն տկարացած զորություն հագնի։ Թող ամեն վախի ոգի հեռանա հենց հիմա Հիսուսի անունով։ Թող ամեն դևերի ծրագրերը, որոշումները, չարի նպատակները քանդվեն ու նզովեն Հիսուսի անունով։ Թող չարը խափանվի, Հիսուսը թող հաղթի, որ միշտ հաղթել է։ Յուրաքանչյուր տվյալ մարդու կյանքի մեջ թող Տերը հաղթող լինի։ Մարդը թող թույլ տա, որ Տերը իր կյանքում հաղթող լինի, որ իր պատերազմը Տերը պատերազմա, քանի որ պատերազմը Տիրոջն է, ոչ թե մարդուն։ Մարդը առանց Տիրոջ չի կարա պատերազմը հաղթա։ Նա միշտ կպարտվի, բայց Տերը հաղթել է չարին, Տերը հաղթել է սատանային, Տերը քանդել է թշնամու գործերը եւ նույն հոգին, զորությունը, իշխանությունը, իրավունքը մեզ է տվել քանդել եւ կող տալ օձերի ու կարիճների վրա։ Փառք քեզ, Սուրբ Աստված, օրհնելով օրհնում եմ այսօրը, Տեր, թող քո օրհնությունն ու փառքը, զորությունը լինի ամեն մեկի հետ, Տեր ջան, ով քեզ սիրում, քեզ հավատում եւ ապավինում է։ Փառք ու գոհություն քեզ, Տեր ջան, Հայր, Որդի, Սուրբ Հոգի, ամեն։